Ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աջեմյանը կյանքի ուսուցիչ համարում է հայոց լեզվի և դաշնամուրի դասատուներին։ Ուրախ է, որ ունի ամուր ու լավ ընտանիք, դժգոհ է մարդկանց չարությունից ու նախանձից, կարծում է, որ մարդկային հարաբերություններում այսօր պակասում է ջերմությունը։ Մեր երկրի առաջընթացի համար կարևոր է համարում սոցիալ-տնտեսական ոլորտը, զուգահեռ նաև մշակութային ու կրթականը։ Կարինե Աջեմյանը ծանր հոգեվիճակում գրեթե չի հայտնվում շնորհիվ ընտանիքի, որտեղից մեծ էներգիա է ստանում։ Կյանքի ամենատպավորիչ պահերից են Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումը և առաջին անգամ Փարիզը տեսնելը։ Շողակաթ հեռուստաընկերության օր 6-րդ հաղորդաշարի շրջանակում այսօր մեր հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աջեմյանը։ Ողջույն ձեզ, Տիկին Աջեմյան։ Բարև ձեզ։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ կանանց տոնի և միամսնակի կապակցությամբ։ Շատ շնորհակալ եմ, նաև շնորհակալ եմ հրավերի համար։ Ֆրանսիացի հայտնի քանդակագործ Ռոդենը մի քանդակ ունի մարմարիա, որ կոչվում է Աստծո ձեռքը։ Այդ քանդակի մեջ մարդու արարում արարչի կողմից ներկայացված է որպես տղամարդու և կնոջ միասնական ստեղծագործություն։ Այն, որ Աստծո մտահղացման մեջ տղամարդու կամ մարդու արարումը արդեն իսկ երկու սեռերով էր ներկայացվում, մենք տեսնում ենք Սուրբ գրքի հենց առաջին էջերից։ Մարդը ստեղծվեց արական և իգական սեռերով, հստակ տարբերությամբ, բայց միտված միության, ներդաշնակ հարաբերության։ Այդ տարբերությունը սեռային, որևից է մի անհավասարություն կամ գերադասություն չի ենթադրում, ցածր կամ բարձր։ Մյուս կողմից էլ միությունը սեռերի տարբերությունը չի ջնջում։ Հստակ կա տարբերություն և հստակ կա ներդաշնակ հարաբերություն, կոչված այդ հարաբերության։ Ձեր բնորոշմամբ, որն է կնոջ եզակիությունը համեմատած տղամարդուն։ Կանացիությունը առաջին հերթին, և այո, տղամարդուն բնորոշ է ուժը, խելքը, խելքը իհարկե կանանց էլ չի խանգարում, բայց կան բաներ, որոնք միայն կնոջն են հատուկ, և ես դա համարում եմ մեծ առավելություն, դա կանացիությունն է, դա բարությունն է, և նաև ես համոզված եմ, որ խելքը ուղեղ կապ ունի բարության հետ, այսինքն կարդացած լինելը, զարգացած լինելը շատ լավ է, բայց երբի ծն է մարդը խելացի են, երբեք չար չի լինում, և եթե կինը չար չի, ուրեմն շատ կանացի է, ուրեմն իհարկե լրացնում է անպայման տղամարդուն։ Վերջի շրջանում շատ է քննարկվում այն հարցը, որ այնուամենայնիվ անհավասարության խնդիր կա, հենց այդպես էլ տղամարդն ու կինը ստեղծված են, դուք կիսում եք այս տեսակետը։ Ես ինքս չեմ կիսում, որովհետև նախ ես չեմ առնչվել որևէ անհավասարության իմ կյանքում, և ընտանիքում իմ ամեն շատ նորմալ է, շատ ներդաշնակ են հարաբերությունները, աշխատանքում էլ ես խոչընդոտներ կամ ինչ-որ անհավասարության երևույթներ չեմ նկատել, բայց դրա մասին խոսվում է, որովհետև ասում է, որ կանայք քիչ են քաղաքականության մեջ, տարբեր ոլորտներում, այսինքն ներգրավվածությունը կանանց չի համապատասխանում նրան, որին մենք սպասում ենք, ուզում ենք, եւ դա պրոբլեմը կա, արկա։ Գիտեք, դա կա բոլոր երկրներում այդ պրոբլեմը, բայց իմ կարծիքով պիտի կին թե տղամարդ պիտի ըստ իր ունակությունների ներգրաված լինի որևէ ոլորտում, այսինքն միայն նրա համար, որ կին է առաջ տանել կամ տղամարդ է, իմ կարծիքով այնքան էլ ճիշտ չի, այսինքն այդ ունակությունները և արվեստում, և չգիտեմ, տարբեր կյանքի ոլորտներում և հատկապես քաղաքականության մեջ, որովհետև այնուամենայնիվ քաղաքականությունը, պարլամենտարիզմը, ընդհանրապես այն, ինչ կապված է քաղաքականության հետ, շատ տղամարդկային է,
եւ բոլոր երկրներում է այդպես։ Իհարկե հաճելի է, երբ կանայք լինում են, որովհետև նրանք ներդաշնակություն են մտցնում, սուրա անկյուններն են հարթում, նաև մեր երկրում, որը բազմաթիվ պրոբլեմներ ունի կապված հարևան երկրների հետ, կինը, ես կարծում եմ, կարող է որպես խաղաղության քարոզիչ հանդես գալ, այսինքն առավելություններ կան, եւ կանանց ներուժը իհարկե լավ է, որ օգտագործվի։ Առաջիկայում ունենք խորհրդարանական ընտրություններ և կուսակցական համամասնական ցուցակում հանգրվանում են համապատասխանաբար նաև կանայք տղամարդկանց կողքին։ Եթե մենք դիտարկում ենք մեր հասարակությունը, կանայք մեծամասնություն են, բայց նույնը չենք կարող ասել քաղաքականության մեջ և հատկապես գործարար աշխարհում։ Ինչով է պայմանավորված և արդյոք ունենք օրենսդրական այն հենքը, որպեսզի կանանց ներգրավվածությունը ավելանա քաղաքականության մեջ կամ երկրի ազգային, մշակութային, հասարակական կյանքում կնոջ դերակատարության մեծացման, ավելացման մեջ։ Ունենք այդ օրենսդրական հենքը։ Մենք արդեն ունենք փաստաթղթեր, մենք ունենք լրամշակված, բարեփոխված ընտրական օրենսգիրք, որով քվոտաներ են սահմանված, շատ արդեն կոնկրետացված է, այսինքն համամասնական ցուցակներում 20%-ը ցուցակի պետք է տեղ զբաղեցնեն կանայք։ Նաև մենք կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հավասար հնարավորությունների ապահովման մասին ունենք օրինագիծ, որը առաջին ընթերցմամբ արդեն ընդունվել է, իհարկե աշխատանք կա, լրամշակման կարիք կա այդ օրինագծի վրա, բայց գիտեք, փաստաթղթերը պիտի նպաստեն, իսկ իրականում այն կանայք, որոնք ունեն այդ ներուժը, այն կանայք, որոնք պատրաստ են մտնել քաղաքականություն կամ գործարար աշխարհ, նրանք իհարկե շատ լավ է, որ նրանց ներուժը օգտագործվի, բայց ոչ արհեստականորեն, այսինքն ուղղակի քվոտաներ սահմանել, դա նույնիսկ վիրավորական է։ Եթե մենք խոսում ենք հավասար իրավունքների մասին, եթե խոսում ենք, որ կանայք պիտի ճնշված չլինեն, ապա պիտի այն կանայք, ովքեր որ ունեն այդ խելքը, աշխատասիրությունը և տարբեր այլ ունակություններ, իրենք ներգրաված լինեն և կարծում եմ դա կօգնի, իսկ մեր տղամարդիկ նաև իշխող կուսակցության, նաև կառավարության հակված են, որպեսզի իհարկե կանանց դերակատարությունը մեծանա։ Բայց դրա կողքին նաև ուզում եմ ասել, որ հայկինը պիտի միշտ ընտանիքին նվիրված լինի։ Ես կողքին լավ գենդերային խնդիրներին քաղաքական կյանքում, ես այդ բառը չասացի, դուք ասացիք, դեր կանդրադառնանք, հիմա ավելի կենտրոնանանք կնոջ կերպարի վրա։ Դարձյալ ուզում եմ դիմել Սուրբ գրքի օգնությանը, առաջագործության ամեն ակտից հետո հնչում է Աստծո գնահատականը և Աստված տեսավ, որ բարի է։ Մի դեպք ունենք ընդամենը, երբ գնահատականը բացասական է, ասում է, լավ չէ, որ մարդը միայնակ լինի։ Չի ասվում, թե մարդը կամ այդ ստեղծագործությունը լավ չէ, բացասական է, այլ լավ չէ, բացասական է մարդու միայնակ վիճակը։ Դա մի թերություն էր կամ մի բաց էր, որ ոչ Աստծո հետ հարաբերությունը անգամ մարդու չէր կարող լցնել։ Հետևաբես պետք է ստեղծվեր մեկը, ում հետ կարողանար մարդը հաղորդակցվեր իր նման մեկի հետ։ Այսինքն այդ մարդու միայնակ վիճակը գնում էր դեպի կործանում, այո, կործանում, դեպի մահ, դեպի դժբախտություն, ոչ երջանիկ վիճակ էր ներկայացվում, և ստեղծվեց կինը որպես օգնական։ Բառացի եմ ուզում մեջ բերել, օգնական նրա դիմաց, երբ որ տղամարդը ճիշտ հարաբերության մեջ է մտնում կնոջ հետ, կինը իրապես դառնում է օգնական տղամարդու համար։ Իսկ երբ տղամարդը ճիշտ հարաբերության մեջ չի մտնում կնոջ հետ, կինը դառնում և սկսում է գործել տղամարդու դեմ։
Քանի որ մենք բոլորս ընդհանրապես մարդը ձգտում է կատարելության եւ դա բնական է եւ դա այդպես պետք է լինի, կատարյալ ձևը փոխհարաբերությունների իմ կարծիքով հենց ընտանիքն է, չկա ավելի լավ ձև, չկա ավելի կատարյալ ձև։ Իսկ գիտեք, օգնական, այո, եւ օգնական, եւ սատարող, եւ աջակցող, այդ ներդաշնակության մասին է ես խոսում, եւ մենք անընդհատ խոսում ենք կնոջ դերակատարության մասին, բայց չենք խոսում նրա պատասխանատվության մասին։ Շատ մեծ պատասխանատվություն է նա կրում իր ուսերին, որովհետեւ ես դասյարակել բառը չեմ սիրում, որովհետեւ դրա մեջ պարտադրանք կա, բայց կինը կրթում է, կինը մեծացնում է, ձևավորում է մարդուն, որին ուղարկում է, մղում է դեպի հասարակություն։ Եվ մենք բոլորս պահանջում ենք, որպեսզի հասարակությունը լավը լինի, այդ հասարակությունը կրթվել է հենց կնոջ, որովհետև առաջին մարդը, որին երեխան տեսնում է, դա կինն է, մայրն է, այսինքն ամեն ինչ սովորում է նրանից, և պետք չի սովորեցնել, պետք է օրինակ ծառայել, այսինքն եթե կինը կարողանում է այդ բարությունը, արժեքները համամարդկային, մշակութային ձևավորել, սերմանել իր երեխայի մեջ, եւ բոլոր կանայք եթե դա կարողանան անել, իհարկե մեր հասարակությունը կատարյալ կլինի։ Իսկ ինչ վերաբերվում է կնոջ եւ տղամարդու այդ ներդաշնակ կյանքի, բոլոր կանանց դեմքին գրված է նրանց երջանկության չափը, աստիճանը, թե ինչքանով է իր ընտանիքը ներդաշնակ, եւ ցավոք սրտի այդ ագրեսիվ, չար երևույթները, որ երբեմն մենք տեսնում ենք, ըստ երևույթին դա էլ ընտանիքից է գալիս, բայց կինը պիտի աշխատի, որ ինքը ունենա իր ուզած ընտանիքը, այսինքն պետք չի միայն պահանջել, պետք է նաեւ շատ ջերմություն, սեր, էներգիա տալ, իսկ այդ դեպքում կինը անպայման տասնապատիկ, ես կարծում եմ, եթե ստանում։ Այսինքն այդ ներդաշնակությունը պետք է ապահովել համատեղ, եւ եթե սեր է, եւ եթե ընտանիք է, իրականում դա շատ մեծ ձեռք բերում է, ու դա պիտի պահպանել։ Առողջ ընտանիքը, իրականում հոգեպես առողջ, շատ կարևոր է, որպեսզի պետությունը զարգանա եւ ամրապնդվի։ Մեր հասարակության մեջ այնուամենայնիվ բռնության դեպքեր մենք հաճախակի ենք հանդիպում, ուղված կնոջ դեմ, ուղված ընտանիքի մոր դեմ, ուղված երեխաների հենց ովը որ դաստիարակում է, կրթում է, սնում է, մեծացնում է, եւ այս առումով բազմաթիվ շարժումներ կան, բազմաթիվ տեսակետներ են հնչում, գաղափաներ, մեխանիզմներ են առաջ քաշվում այս բռնությունները նվազեցնելու, եթե ոչ արժևը առնելու։ Պատճառը որն է, որ տղամարդը բռնության է ենթարկում կնոջը։ Պատճառը այն մայրն է, որը ունեցել է այդ տղամարդու և լավ չի աշխատել, այսինքն չի սիրել շատ։ Շատ դեպքերում ես այդպիսի սինդրոմ եմ մարդկանց մոտ նկատում, չսիրված երեխայի, որը անվերջ ուզում է ապացուցել, մինչև կյանքի վերջ կայանալ, ապացուցել, այ ուրիշների հաշվին իր ճանապարհը հարթել, այդ չարության դրսևորումները նաև կարծում եմ մայրական սիրո պակասի, ես ինքս այդպես եմ կարծում, պակասից է լինում, և դրա համար եմ ասում, այո, մայրը մեծ պատասխան հատվություն ունի, չէ որ այդ երեխան ինչ-որ ընտանիքում է մեծացել, եթե նա բռնության է դիմում, եթե ինքը չի տեսել նորմալ հարաբերություններ առողջ, եթե սեր չի տեսել իր ընտանիքում, մենք չենք կարող նրանից շատ պահանջել, և շատ լավ է, որ քաղաքացիական շարժումներ, հասարակություն այս ակտիվ է և մասնակցում է բոլոր այդ տեսակի երևույթների դեմ պայքարում է, բայց առաջին հերթին էլի ես կարևորում եմ ընտանիքը, որովհետև երեխան, եթե նորմալ պայմաններում մեծանում է, նա ինքնաբավ է, նա չի չարանա երբեք, և կարողանում է իր հարաբերությունները կառուցել շրջապատի հետ, որը շատ կարևոր է, որովհետև կան մարդիկ, որոնք ուղղակի չեն կարողանում շփվել,
Իսկ դա իհարկե ես էլի եմ կրկնում, մարդը միշտ սովորում է, միշտ ձգտում է կատարելության, բայց ինչ որ բաներ պիտի նրա մեջ սերմանվեն դեռ մանկուց, որպեսզի նա կարողանա օրինակ, այո, ծնողների, ես քիչ եմ հոր մասին խոսում, շատ կարևոր է հոր դերակատարություն, բայց մայրը ավելի կարևոր է, որովհետև ավելի շատ երեխա մոր հետ է շփվում եւ իրականում ինչ լիցքեր որ ստանում են ամորից, այլևս ոչ մեկից չի ստանա։ Ինչ ուզում ասել, որ մայրը ընտանիքի հոգևոր հենքն է։ Մենք մի շատ պատկերավոր բնորոշում ունենք մեր լուսահոգի հայրապետներից մեկի կողմից տրված, ասում են տանիքը նման է եկեղեցու, որի քահանան մայրն է։ Այդ հոգևոր դաստիարակությունը, այդ ինչ որ ձևավորում է մարդու ներաշխարը, մարդու հոգևոր, հոգեկան աշխարը, հիմնականում մոր կողմից է տրվում։ Այսպիսի մի հետաքրքիր պատճառ է մատնանշում Սուրբ Գիրքը, որին չեն անդրադառնում գրեթե ոչ մի նախաձեռնություններ, քաղաքացիական լինի, քաղաքական լինի, որ կոչված է ազատագրելու հատկապես հայ կնոջը։ Այսպիսի ազատագրական շարժումներ արևմուտքում մենք տեսնում ենք, արդեն բավական ժամանակաշրջան է, որ փորձում են այս գենդերային խնդիրի հարցը լուծել, բայց նկատում ենք, որ այնուամենայնիվ կանանց նկատմամբ բռնությունը չի քչանում, չի պակասում, չի քչանում արևմուտքում, այսինքն պատճառը ուրիշ տեղ է, սխալ ճանապարհով պետք չէ տանել։ Եվ նույն այդ քամիները, հոսանքները նաև վերջի շրջանում թափանցել են մեր երկիր։ Աստվածաշունչը պատճառը տեսնում է մեղքի մեջ։ Երբ որ դիտարկում ենք մարդու մեղսագործության պատմությունը, այն պատիժները կային, չէ՞, սահմանված, չարի դեմ, կնոջ դեմ եւ տղամարդու, մենք տեսնում ենք, որ պատիժը ուղղվեց տղամարդու գործի դեմ, քո քրտինքով պետք է քո հացը վաստակես, անիծված կլինի հողը, որ չի տա այն բերքը, որ դու կմշակես, իսկ կնոջը, պատիժը դիպեց կնոջ մայրությանը եւ հենց կանացիությանը, ցավերով պետք է երեխաներ ունենաս, եւ մյուս կողմից, որը շատ հետաքարևոր է եւ երբեմն մենք անուշադրության ենք մատնում, պիտի ցանկանաս, պիտի ցանկաս քո տղամարդուն, քո ամուսնուն, իսկ նա պիտի դառնա ու իշխի քեզ վրա։ Այսինքն մեղքի հետևանքն էր, որ բերեց սրան։ Այն ժամանակ, երբ որ մենք եւ անատական մակարդակով, եւ ընտանեկան, եւ հասարակական մակարդակով կփորձենք ճիշտ ապրել, ապրել քրիստոնեական կյանքով, ապրել այն կյանքով, որին Աստված իրապես մարդուն կոչել է, երբեք այս բռնությունների խնդիրը չի լինի։ Այո, գիտեք, այդ շարժումները, որոնց մասին դուք ասացիք, նաև բառը չասացիք, բայց ֆեմինիստական, որոնք իբրև թե կնոջ դերակատարությունն են ուզում ճշտել ավելի, բոլոր երկրներում տարբեր է մոտեցումը եւ մենտալիտետն է մարդկանց տարբեր, այսինքն եթե դու քո ազգային արժեքները պահպանում ես եւ ավելի առաջադեմ, քան հայերն են, դժվար է պատկերացնել ժողովուրդ, նրանք իսկապես առաջադեմ են, բայց կանանց հարցում եւ ես կարծում եմ ընդհանրապես պիտի այդ բաժանումը լինի այնուամենայնիվ, որովհետեւ իհարկե առնական տղամարդը ձգտում է ավելի կանացի կնոջ, բոլոր կանայք, որոնք կանացի են եւ կին են, իրականում ձգտում են, որպեսզի ուժեղ տղամարդ լինի իրենց կողքի, եւ դա շատ բնական է, եւ պետք չի բնության դեմ գնալ, եւ պետք չի ինչ որ, որովհետեւ շատ դեպքերում կանայք իրենք չեն հասկանում, ձգտում են այդ ֆեմինիզմին, միայնակ կյանքի, իբրև թե անկախության, բայց ինչ որ բան այնուամենայնիվ պակասում է, եւ դա իրենց վրա մեծ հետք է թողնում, եւ իրենց բնավորության, եւ շրջապատի հետ շփումների։ Այսինքն մեղքը իրականում անընդհատ
երևի թե մարդու հետ է եղել, բայց այդ մեղքը դու եթե մտածող ես, դու եթե հասկանում ես, պիտի այնպես անես, որ ինչքան հնարավոր է դրանից հեռու լինես։ Այսինքն երեխաներն էլ են, չէ՞, որ փոքր են, մեծանում են եւ ինչ որ տեսնում են, այդ ընդթորինակում են, հենց սկզբից էլ իրենք եթե նորմալ ներդաշնակ կյանք են տեսնում, ներդաշնակ ընտանիք, ուրեմն իրենք էլ երևի թե հետագայում այդ ընտանիքը կունենան։ Այնուամենայնիվ մեր կոչը ուղենք մեր տղամարդկանց, որպեսզի իրենց կանանց նկատմամբ հարգանքով լինեն, որովհետեւ հարգանքով եւ սիրով տղամարդկություն չի այնուամենայնիվ բռնության ենթարկել կնոջը։ Այս շարժումները ինչ որ իմաստով դրական են, եթե կա պրոբլեմ, եթե կա խնդիր, ի վերջո բռնության ենթարկում նաեւ մեր մայրերը, մեր քույրերը, ովքեր վաղը մյուս օրը գենոֆոնդի ապահովման նաև հարց են լուծում մեր ազգի համար, բռնության ենթարկում նրանք, եւ նաև ինչ որ իմաստով ազգային անվտանգության խնդիր է այս կտրվածքով։ Այս քաղաքացիական շարժումները դրական են, հրաշալի, պայման, որովհետեւ ձայն բարձրացնել, անտարբերությունից վատ չկա իրականում։ Բայց մի մտավախություն կա, որ երբեմն այնպիսի մտքեր եւ այնպիսի նախաձեռնություններ են կատարվում, տեղի ունենում, որ մի տեսակ նկատելի է դառնում, կնոջ մեջ մոր դերին է հարված հասնում։ Այսինքն շատ հաճախ կինը մտածում է, որ դա թերություն է, որ ինքը իր երեխաների դաստիարակությամբ է զբաղվում, կամ ես ինքս գիտեմ կանանց, որոնք շատ երջանիկ են, պետք է մարդուն հանգիստ թողնել։ Պետք չի մարդուն, կնոջը, որը միայն ուզում է զբաղվել ընտանիքով, հանել ընտանիքից եւ տանել մի տեղ, որտեղ ինքը իրեն լավ չի զգում։ Եվ հակառակը, եթե կինը ունի այդ հատկությունները, ունակությունները եւ չի իրացնում, ինքը սկսում է իրեն դժբախտ զգալ, այսինքն այդ կանայքել, ովքեր ակտիվ են ավելի, ովքեր կարողանում են իրենց ներկայությամբ, ներգրավվածությամբ հասարակության օգուտ տալ, նրանք էլ պիտի իրենց տեղը գտնեն։ Այսինքն առաջանում է այդ դիսոնանս այն պատճառով միայն, որ իրենց տեղը մարդիկ չեն գտնում, ու շատ կարևոր է, որ կինը ինքը իմանա իրեն ինչ է պետք, ընդհանրապես մարդը, որովհետև շատ դեպքերում ձգտում են մի բանի, որը իրենցը չէ եւ դա իրենց երջանկություն չի բերում, իսկ այն կինը, որը իր ընտանիքով ուրախանում է, երջանկանում է եւ ուզում է իր ժամանակն ու կյանքը նվիրի ընտանիքին, դա միայն ձեր անձնական փորձառությունը ինչ է հուշում։ Դուք ակտիվ քաղաքական գործիչ եք, միևնույն ժամանակ ընտանիքի կին եք եւ մայր։ Ինչպես եք համատեղում, մեկը մյուսին չի վնասում։ Ոչ երբեք, եթե վնասեր, ես անպայման իօքուտ իմ ընտանիքի կվարվեի, ոչ միայն չի վնասում, ես գիտեք շատ երջանիկ կին եմ, որովհետև իմ ընտանիքին շատ օգնում է, եւ այն ջերմությունը, գիտեք, դժվար է քաղաքականության մեջ, եւ դու անթատ լույս էներգիա ես տանում, որովհետև դու անթատ պիտի սպառես։ Կա այդպիսի բան է ասում գրողը, որ դու պետք է, մարդուն է ասում, դու պետք է քեզ հերո պահես բացասական մարդկանցից։ Մասամբ ինձ դա հաջողվել է իմ ընտանիքում, իմ տանը, այսինքն իմ տուն միայն գալիս են այն մարդիկ, որոնք ինձ սիրում են, ես եմ իրենց սիրում, մենք մեր ընտանիքով, բայց չէ, որ մենք ապրում ենք, աշխատում ենք եւ շատ մարդկանց հետ ենք շփվում, եւ դու չես կարող քեզ հերո պահել մարդկանցից։ Ես այդ շփումները շատ սիրում եմ, նույնիսկ նրանք, որոնք բացասական լիցքեր են ինձ հաղորդում, բայց որպեսզի դու կարողանաս դիմակայել, որպես կին, որպեսզի դու ուժեղ լինես, դու պետք է ինչ-որ տեղից նաև լիցքավորվես, եւ դա իմ ընտանիքն է, որի համար ես շատ շնորհակալ եմ։ Այսինքն եթե մարդը, կինը կարողանում է համատեղել եւ դա իօքուտ եւ իր ընտանիքի է եւ իր աշխատանքի, դա իհարկե իդեալական տարբերակն է, բայց ոչ մի դեպքում ես չէի ուզենա, որ որևէ կին իր ընտանիքի հաշվին կարիերա կառուցեր, որովհետև միևնույնն է, երջանիկի այն կինը, որը ունի շատ լավ ընտանիք, դրանով նա դեմ կգնար նախ եւ առաջ իր բնությանը։ Կանայք մեծամասնություն են կազմում հասարակական արդեն մակարդակով մի շարք ոլորտներում, ուզում եմ առանձնացնել մանկավարժության ոլորտը, կրթության ոլորտը։ Վիճակագրական վերջին տվյալները վկայում են, որ օրինակ Վայոց Ձորի դպրոցներից մեկի 90% մանկավարժների կանայք են։
Այսինքն Երևանում էլ կան այդպես։ Ընտանիք, որտեղ ընտանիքի հայրը խոպանում է արտերկրյա աշխատանքի, երեխաները, զավակները տղամարդ չեն տեսնում եւ գալիս են դպրոց եւ իդեմս իրենց մանկավարժների մեծավ մասամբ կանայք են տեսնում։ Սա վտանգավոր չէ, ապագա զինվոր, ապագա հայրենիքի պաշտպան պատրաստելու գործում։ Եվ ի՞նչ նախաձեռնություն կա այս առումով օրենս դրական։ Իսկ ձեր կարծիքով, ինչու ենք մենք բանակում այդքան խնդիրներ ունենում, որովհետև այդ երեխաները նաև բանակին պատրաստ չեն։ Մենք պիտի հոգեբանորեն եւ ֆիզիկապես պատրաստենք նրանց, իսկ դրա համար իհարկե հավասարակշռությունը խախտված է։ Դրա համար պետք են դպրոցներում նաև տղամարդիկ, որոնք կաշխատեն այդ երեխաների հետ։ Միակ բանը, որը կարելի է անել, դա այն է, որ տղամարդուն պետք է լավ վճարել, որպեսզի նա կարողանա գա դպրոց եւ այդ աշխատանքով իր ընտանիքը պահի։ Տեսեք, այ գենդերը հենց դրա մասին է, որ խախտվում է ինչ-որ հավասարակշռություն եւ առողջապահություն ոլորտ, առողջապահության ոլորտն է այդպիսին եւ հատկապես կրթության, որը ոչ մի լավ բան չի տալիս։ Մենք խոսում ենք դրա մասին, մենք բարեփոխումների մասին ենք կրթական ոլորտում խոսում, բայց դա մեզ մոտակա տարիներին դժվար թե հաջողվի փոխել այդ հավասարակշռությունը յոգու տղամարդկանց, որովհետև գիտեք, դպրոցներում միևնույն է ավելի շատ աշխատում են ուսուցիչներ որպես կանայք, որովհետև այդպես է, որովհետև նաև շատ չի վարձատրությունը, որովհետև տղամարդիկ այլևս դպրոց չեն ձգտում, երևի թե դա էլ իր պատճառներն ունի, բայց այո, դա շատ կարևոր հարց է, որովհետև շատ ռազմավարական ոլորտ է մեծ կրթությունը եւ նաեւ կրթական բարեփոխումներն են շատ կարևոր եւ կարևոր են բովանդակային բարեփոխումները, ոչ թե ֆորմալ, որոնք որ մենք պիտի իրականացնենք, որպեսզի կարողանանք այ ունենանք այն զինվորը, որը պատրաստ է վաղը ծառայել, նաեւ իր հայրենիքին ծառայել եւ նաեւ այն կնոջը, որը պիտի մեծացնի իր երեխային, այսինքն այնուամենայնիվ նաև հոր բացակայության դեպքում իհարկե դպրոցը չի լրացնում եւ դա լավ չի։ Մենք պետք է աշխատենք այդ ուղությամբ։ 1848 թվականին մեծ գրող, մտածող Հայնեն իր գարանային օրերից մեկ օր իր կյանքի մայրամուտն է արդեն մոտենում եւ քայլելով գնում է Լուվրի թանգարան, հատկապես երկար կանգնելով Վեներայի այդ ճկնաղ արձանի մոտ։ Մի տեսակ կյանքին հրաժեշտ տվող այդ մտածողը դարձյալ կյանքի գեղեցկությունը կապում է կնոջ հետ։ Որն է կնոջ գեղեցկության գաղտնիքը, որպես կին, որպես կնոջ եմ հարցնում։ Նորից եմ ասում, կանացիությունը առաջին հերթին, իմ կարծիքով, որովհետև դուք երևի ինքներդ էլ գիտեք, տղամարդ եք, տղամարդը միշտ ձգտում է կանացիության, կնոջ մեջ, որպեսի տեսնիկին, իսկ դրա համար կանայք պիտի ուղակի չլինեն ագրեսիվ, ուղակի չլինեն չար, բավարարված պիտի լինեն, իսկ դրա համար պետք է նորմալ ընտանիք։ Ես շատ կուզենամ, որ այո, տղամարդիկ լավ վերաբերվեն կանանց, բաղակ քշեն, սիրեն, բայց կինն էլ պիտի աշխատանք տանի։ Պիտի անպայման տղամարդ դաստիարակելու համար։ Այո, նաև այն կանայք, որոնք շատ էներգիա ջերմություն են հաղորդում իրենց հարազատներին, ես միևնույնն է համոզված եմ, որ տասնապատիկ հետ են ստանում, դա ետ է գալիս։ Եվ ջերմության այդ սիրո կարիք ամենաշատ երևի տղամարդն ունի, պիտի փոխանցես, որ ետ ստանաս։ Դրա համար ես կարծում եմ, որ այնուամենայնիվ կանացիությունը ամենակարևորն է, կինը պիտի լինի կանացի։ Երբ Հիսուսին ձերբակալում են, նրա աշակերտների վարքագծում փոփոխություն է նկատվում։ Տղամարդ աշակերտները լքում են, փախչում են։ Նույնիսկ դավաճանում են, ուրանում են։ Իսկ կանայք շարունակում են հավատարմությամբ հետևել, մինչև նույնիսկ խաչելության իրադարձությանը ներկա են լինում։ Երբ որ դիտարկում ենք մեր հայ ժողովրդի հայ գեղեցու պատմությունը, տեսնում ենք, որ առաջին նահատակը կին է եղել, սանդուղտ կույսը, ով Թադեոս Արաքյալի կողմից էր քրիստոնյա դարձել, արքայադուստրը։ Քրիստոնեության ընդունումը Հայաստանում մեծապես կապված է մի շարք կանանց հետ,
Ռիփսիմյանց կույսեր, Գայանյանց, Տրթատ թագավորի կնոջ հետ, քրոջ հետ, Խոսրովի դուխտի, 5-րդ դարի պատնիչ Եղիշեն մեծ գովեստով է խոսում այն փափկասուն կանանց մասին, մի իրադարձություն հատկապես առանձնացնելով, որ ինչպես են հանդիմանում այն նախարարներին, ովքեր Տիզբոնում ուրացել էին քրիստոնեական կրոնը, թեկուզ առաջոք։ Եվ այս ամենը գալիս եմ վկայելու, որ թյուր կարծիք է կանանց համարել թույլ սեռ։ Ինչ կասեք այս առումով։ Ամբողջապես համաձայն եմ ձեր ասացի հետ, նաև ես քիչ առաջ ասացի, որ հայերը միշտ առաջադեմ են եղել, երևի թե վերջին տարիներին այս ազատությունը, անկախությունը, դրսից ներմուծված արժեքները մեզ մի փոքր փոխեցին, բայց կանանց հատև վերաբերմունքը հայերի մոտ միշտ շատ բարձր մակարդակի վրա եղելի, որովհետև միշտ հայ տղամարդիկ գնահատել են կնոջը, միշտ կինը իր արժեքն իմացել է, տղամարդու կողքին է եղել, և հիմա էլ պիտի այդպես լինի, մենք ամեն ինչ պիտի անենք, որ մենք պահպանենք մեր արժեքները, ընդհանրապես պահպանողականությունը ես վատ բան չեմ համարում, որովհետև դա ոչ թե հետընթաց ապրող ժողովուրդների առավելությունն է, պահպանողականությունը իր լավ իմաստով դա այն է, որ դու քո արժեքները պահպանում ես, զարգացնում ես, առաջ ես տանում, նաև մշակույթի մասին է խոսքը։ Եվ այո, կանայք միշտ իրենց դերակատարությունը մեծ ունեցել են և միշտ ունենալու են, ու հայերը ես կարծում եմ, որ հիմա էլ գնահատում են, իմ կարծիքով ուղղակի պիտի մենք կարողանանք այդ արժեքները, արժեհամակարգը, որը ձևավորված ունեցել ենք դարերի ընթացքում պահպանենք, մենք չպիտի վատ բաներ շատ ընդօրինակենք։ Բոլոր այն եվրոպական արժեքների մասին, որի մասին խոսում ենք, որի ուղղությամբ մենք շարժվում ենք, մենք պիտի կարողանանք լավը միայն ընդօրինակել, եթե դա մեզ մոտ ստացվի, ուրեմն շատ լավ կլինի։ Հաղորդման վերջում ունենք 3 ավանդական հարցեր, կարճ պատասխանի ակնկալիքով։ Ինչ է ձեզ համար երջանկությունը։ Երջանկությունն ինձ համար ներդաշնակություն է, երջանկությունը իմ ընտանիքն է, որ ինձ հետ է, և այն ամենը, որը ես ունեմ, այդ պահպանելու ցանկությունը։ Ես գտնում եմ, որ եթե դու կարողանում ես ձեռք բերած այդ պահպանել և վայելել, ուրեմն երջանիկ ես։ Այսօրվա հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը։ Չարությունը։ Եվ ինչպես կուզենայիք տեսնել ձեր կյանքում Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Կուզենայի, որ ակտիվ բառը չեմ ուզում եկեղեցու։ Ներգրավված։ Ավելի շատ ներգրաված լինի և ավելի շատ աշխատի մարդկանց հետ, մարդիկ դրա կարիք ունեն, և ես նաև իմ աղջկա խոսքերն եմ ուզում ձեզ փոխանցել, որ ինքը շատ սիրում է եկեղեցին, առաքելական եկեղեցին և հոգևորականների խոսքը, և համարում է, որ այնուամենայնիվ այն քիչ է հնչում։ Եթե ավելի շատ աշխատենք, մենք ավելի մեծ արդյունքներ կունենանք։ Շնորհավորենք մեր քույրերին, մայրերին, տատիկներին, կանանց 2 տոների և 1 ամսյակի կապակցությամբ, մաղթելով Աստծո օրհնությունը և Սուրբ Աստվածածնի բարեխոսությունը։ Ես էլ եմ շնորհավորում և ուզում եմ, որ այս օրերի պես ամբողջ կյանքում իրենք լինեն ուշադրության կենտրոնում, սիրված լինեն և իրենց ջերմությունը, կանացի քնքշությունը կարողանան հաղորդել իրենց շրջապատին։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու և մեզ հյուրընկալվելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր և մեր զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Կարինե Աճեմյանը։ Մնացեք խաղաղության մեջ։